Orthart, ortopedic stomatologiai e varvesti miadzulum, katarial artiung stanalu hamar. Ortopedia nais klinikaium himnakan masnagitakan ughvatsutyunne. Նույն հմտությամբ իրականացվում են ստոմատոլոգիական բոլոր տեսակի ծառայությունները վերջին սերնդի լավագույն սարքավորումներով։ Ռենտգեն հետազոտություններն այստեղ իրականացվում են վիդեոգրաֆով, ինչը թույլ է տալիս ավելի բազմաշերտ ու լիարժեք տեսնել խնդիրը։ Բավական բարձր մակարդակ է ապահովված նաև իմպլանտավորման գործում։ Թվային ռենտգեն պատկերի վրա որոշվում են իմպլանտի լիարժեք տեղադրման պարամետրերը։ Կլինիկայում աշխատում են նաև ճշգրիտ ատամնահպում որոշող թվային սարքով, որը կօգնի ներդաշնակ ատամնահպում ստեղծել բերանի խորոչում, անկախ նրանից շարժական պրոթեզներ են, թե բնական ատամներ։ Ատամնաբուժական գործիքները և ապարատներն ախտահանվում են ժամանակակից ախտահանիչ նյութերով ու սարքերով։ Բայց անգամ վերջին սերնդի տեխնոլոգիաներով դժվար կլինի անթերի աշխատանք ապահովել, եթե լուծված չլինի շատ կարևոր մի խնդիր, մասնագետի գործոնը առաջնային դեր ունի։ Կլինիկայի հիմնադիր Տիգրան Մնացականյանը 1999 թվականից Երևանի բժշկական հենակետային քոլեջի ատամնատեխնիկական ամբիոնի վարիչն է։ Մեր կլինիկայի նպատակն է մեր ազգաբնակչությանը տալ որակյալ մասնագիտացված ատամնաբուժական ծառայություն, և մենք վստահ ենք, որ մեր հիվանդները կլինիկայից հեռանում են առողջ ատամնաշարերով, գոհ և լայն բնական ժպիտով։ Օրթարթում մեծապես կարևորվում է անհատական մոտեցումը յուրաքանչյուր հիվանդին։ Բուժման հետ միաժամանակ նրանց տրվում է բերանի խորոչի հիգիենայի պահպանման և պրոֆիլակտիկայի վերաբերյալ անհրաժեշտ խորհրդատվություն։ Նրանց համար կլինիկան դեկտեմբերի 15-ից 30-ն անցկացնում է հետևյալ ակցիան։ Մեկ և ավելի ատամներ պլոմբավորելու դեպքում հաճախորդները կստանան ատամնաքարերի հեռացման և սպիտակեցման անվճար ծառայություն։ Օրթարթ, յուրահատուկ մոտեցում ձեր առողջությանը։